Սա է։ Բոլոր մկրտվածները Աստծուն մոտ են։ Հիմա ձեզ եմ հարցնում։ Բոլոր մկրտվածները Աստծուն մոտ են։ Իհարկե ոչ։ Այսինքն դեռ մկրտվելը, քրիստոնյա դառնալը չի նշանակում փոխել քո կենցաղը, մտածելակերպը, ապրելակերպը եւ ուրիշ կյանքով ապրել, որովհետեւ մկրտված մարդիկ ավելի շատ են հակված դեպի այդ մեղքը, դեպի այդ գժտությունը։ Շատ են հակված։ Եւ ցավոք սրտի այսօր աշխարհի մեջ քրիստոնյան նաև մեղքի գովազդով են զբաղված, մեղքը տարածելու, հատկապես արևմտյան աշխարհում, Եվրոպայում, Ամերիկայում մեղքը տարածում են մարդիկ, նրանք, ովքեր իրենց քրիստոնյա են կոչում, մանկապարտեզից սկսած։ Ամենապարզ օրինակը եմ, Եվրոպայում այսօր ինչ են անում, տղա եւ աղջիկ մանկապարտեզ նույն զուգարանն են ուղարկում, որպեսզի ամոթ չունենան, սովորեն այդպես։ Տղաների մատերը կարող են մանիկյուր քսել, ունքերը հանել, քսել, վարժեցնել իգականությանը։ Եվ տեսեք, աղջիկներն էլ հակառակը։ Եվ երբ որ արդեն դու շփվում ես մարդ, տեսնում ինքը տղամարդ է, սափրված է, մորուքն է, բայց իր շարժ ու ձևը կանացի է։ Այսինքն այս այլասերվածությունը հիմա նույն ձևով արվում է, բան չի փոխվել, աշխարհը նորից վերադառնում է իր հեթանոսական սովորության, քրիստոնեության անվան տակ։